Ողջույն բոլորին։ Ինչպես գիտենք, մարտի 25-ին կլինի լուսնային խավարում 5 աստիճան կշերք նշանում։ Խավարումը կլինի Հայաստանի ժամանակով ժամը 09:48 րոպե։ Կսկսվի ժամը 08:53-ից և կավարտվի ժամը 09:51 րոպե։ Այս խավարումն իշխում է Վեներան, քանի որ նա ղեկավարում է կշերք նշանին։ Նա եկամտի, սիրո, երջանկության մոլորակն է։ Եվ այդ շրջանում Պլուտոնն ունի շատ լավ միացում, որի շնորհիվ էլ ավելի թեթև և հանգիստ կանցնի ձեր կյանքի փոփոխությունները։ Ինչպես որ միշտ նշում եմ, նայեք ձեր առաջին տնով, թե որ կենդանակերպի նշանն է իշխում, կամ հանեք ձեր քարտեզի նկարը և ստուգեք, որ տանն է ընկնում կշերք նշանը և երբ է սկսվում, քանի որ խավարումը կլինի 5 աստիճանում։ Եվ դա նշանակում է, որ նշանի սկիզբը պետք է նայեք։ Եվ եթե ցանկանաք, կարող եք նայել և ձեր ասցինդենտով, և լուսնայինով, և արևային նշանով, եթե չեք հասկանում քարտեզից։ Խավարումներից հարկավոր չէ վախենալ, միայն ամբողջական խավարումն է, որ ավելի շատ էներգիա է իրենից ներկայացնում։ Եվ շատ կարևոր է, թե ինչ միացումներ կան հենց այդ խավարման ընթացքում։ Այս խավարումն ամբողջական չէ և շատ լավ միացումներ ունի, այդ իսկ պատճառով հավանական են իրադարձությունները լինեն ավելի դրական։ Այս լիալուսինը նաև կոչվում է պահքի լուսին, քանի որ, ինչպես գիտենք, լուսնային խավարումը լինում է լիալուսնի ժամանակ, և դա կրկնակի լիալուսին է համարվում, ավելի հզոր։ Մենք արդեն իսկ այս պահին զգում ենք խավարման ուժը, բայց ավելի շատ մեր վրա կազդի մարտի 17-ից մինչև ապրիլի 25-ը, ավելի շուտ ընկած ժամանակահատվածում։ Խավարման միջանցքում, որը սկսվում է մարտի 25-ին, մի քանի օր այս այն կողմ մինչև ապրիլի 8-ը, եւս մի քանի օր այս այն կողմ, հիշեք, որ այս շրջանում կայացրած ձեր բոլոր որոշումներն անհնարին կլինի փոխել, անհնարին կլինի վերադառնալ հետ եւ ուղղել։ Եվ պետք է հիշել, որ այդ օրվա ցանկացած խոսք կարող է իրականանալ։ Դրա համար մտածեք միայն դրականի մասին և իհարկե արտահայտվեք միայն դրականը։ Նման խավարում եղել է 2005 թվականին և 1986 թվականներին։ Հիշեք, ձեզ հետ այդ ընթացքում ինչ է պատահել, որ թեման է ավելի ակտուալ եղել և հավանական է նման թեմա հիմա կրկնվի ձեր կյանքում։ Ամբողջությամբ նույնը չէ, բայց նմանատիպ կարող է լինել։ Այն մարդիկ, ովքեր 18.5 կամ 37 տարեկան են, ապա ձեզ մոտ սկսվում է կյանքի նոր ցիկլ, նոր կարմայական շրջան։ Խավարումներն ամեն ինչ լուսավորում են և վերցնում են այն, ինչը մեզ անհրաժեշտ չէ։ Խավարումներն առհասարակ ավելի շատ ցույց են տալիս ձեր թույլ կողմերը, որոնք պետք է ուղեք կամ որոնք արդեն իրենց կյանքն ապրել են և դրանց պետք է վերջ տալ, ավարտել։ Դա կարող է լինել ցանկացած ոլորտ։ Սովորաբար խավարումների ժամանակ եղած իրադարձությունների վրա մենք չենք կարող ազդել։ Այս ընթացքում դուք կազատվեք այն ամենից, ինչն արդեն ձեզ հարկավոր չէ, ինչն արդեն հնացել է և խանգարում է ձեզ, որպեսզի առաջ խաղացում ունենաք։ Դուք ինքներդ կարող եք փոխել ձեզ, ձեր կյանքը դեպի լավ կողմ, դեպի բարեկեցություն։ Խավարում եմ մեզ ցույց կտա, որ հենց այս ոլորտը թուլացել է, լավը չէ, հնացել է, և դրանից պետք է ազատվել, օրինակ հարաբերությունները, աշխատանքը, նաև բիզնեսը։ Մարդիկ կորչած են մնում սրանցից և դժգոհում են, որ իրենց կյանքում լավ բաներ չկան։ Խավարումը կօգնի մեզ որոշել և հանել մեր կյանքից այն, ինչը հոգնել է, ինչը մեռած է արդեն։ Այդ ամենից պետք է հեշտությամբ ազատվեք, որպեսզի նոր էներգիա մտնի ձեր կյանք։ Պետք է ազատվել այն ամենից, ինչը հին է, ինչը մեզ կապում է, կամ մենք կախվածություն ունենք, կամ նաև վախեր ունենք դրանից։ Եկել է այդ դրանից բոլորից ազատվելու ժամանակը։ Ազատվեք անցյալից և սկսեք նոր կյանք հենց մարտի 25-ից։ Եվ հիմա արդեն կանդրադառնամ կենդանակերպի նշաններին։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում, կարող եք զախմել և նայել միայն ձեր նշանը։ Բայց ինչպես որ նշեցի, կարող եք նայել և արևային, և լուսնային, և ասցինդենտը, նաև այն նշանը, որը որ գտնվում է ձեր առաջին տանը։
Եվ այսպիսով խոյեր։ Որ խոյերը ուժեղ կզգան, դա այն խոյերն են, որոնց ասցինդենտը 2-ից 8 աստիճան խոյ է, կամ եթե ծնվել եք մարտի 22-ից մինչև 28-ը։ Դա տեղի կունենա ձեր 7-րդ տանը, հարաբերությունների տունն է դա։ Ձեր փոփոխությունները կապված են ձեր զուգընկերոջ և սիրային հարաբերությունների հետ։ Նաև կարող է փոփոխությունը լինեն ձեր ընկերոջ, գործընկերոջ հետ հարաբերություններում։ Որոշ խոյեր կարող են բախվել ֆինանսական խնդիրների հետ։ Ավելի ուշադիր և մտածված կատարեք ձեր բոլոր ծախսերը։ Եվ հապճեպ որոշումներ մի կայացրեք կապված ֆինանսի հետ։ Նաև կարող է փոխվել ձեր պայմանավորվածությունները այն մարդկանց հետ, ում հետ աշխատում եք։ Դուք պետք է ազատվեք ձեր կախվածությունից, կապված հարաբերությունների հետ, այն էլ ոչ պիտանի։ Նաև ազատվեք ուրիշի կարծիքներից, ուրիշի մտքերից։ Ազատվեք ձեր զուգընկերոջ ֆինանսական կախվածությունից, եղեք ինքնուրույն։ Ովքեր դատական գործեր ունեն, դրանք կարող են ավարտվել ձեր օգտին։ Ոմանք կարող են ամուսնանալ կամ հարաբերություններն անցնեն մեկ այլ փուլ։ Ոմանք կարող են գործարքներ կնքել կամ ավարտվի որևէ պայմանագիր։ Ցուլեր, դա կլինի ձեր 6-րդ տանը։ Ոմանք կարող են տեղափոխվել կամ ստիպված կլինեք փոխել ձեր առօրյա կյանքը։ Կարող են փոխվել ձեր ֆինանսական և աշխատանքային վիճակը։ Կարող եք լավ ֆինանսական շահույթ ունենալ։ Ոմանք նոր գույք կգնեն, բայց մի փոքր սպասեք, քանի որ ապրիլի 1-ից Մերկուրին է ետադարձ լինելու։ Դեռ մի շտապեք, մինչև ապրիլի 25-ը։ Ոմանք էլ կարող է փոխեն իրենց աշխատանքը կամ դուրս գաք որոշ ժամանակով։ Եթե դուրս գաք աշխատանքից և կրկին ընդունվեք որևէ աշխատանքում, հա, որևէ վայր, ապա դա կլինի նույն աշխատանքի նման, դա բացարձակապես տարբերություն չլինի, դա բարձրացում չէ, պարզապես կարող է այդ կոլեկտիվը կամ վայրն այդքան էլ լավը չէ, դրա համար փոխում եք աշխատանքը, դա ձեր մասնագիտությունն է, դուք այդպես պետք է աշխատեք։ Նաև կարող է գնաք դեկրետ, մինչև աշուն։ Ձեզ մոտ ավելի շատ փոփոխություն կլինի ձեր առօրյա կյանքում։ Կարող է ոմանք էլ սկսեն տանը աշխատել և այդպիսով ձեր առօրյան կփոխվի։ Կամ կսկսենք որևէ մեկին օգնել և որը կանցկացնեք իրենց հետ, ավելի շատ պարտականություններ կունենաք։ Եվ եթե որևէ հիվանդություն էր ձեզ անհանգստացնում, ապա սկսեք ավելի լուրջ մտածել այդ մասին և ազատվեք այդ հիվանդություններից։ Ինչ որ իրավիճակ աշխատանքի վայրում կամ ձեր գործերում կարող է ավարտվել։ Օրինակ, եթե դուք որևէ պրոյեկտի վրա եք աշխատում, ապա դա կարող է ավարտվել։ Կամ դուք կավարտեք։ Ոմանց տնօրենը կարող է փոխվել։ Եթե առողջական խնդիրներ ունեիք, ապա կարող է բարելավել ձեր վիճակը։ Եվ այդ փոփոխությունները հիանալի կլինեն դեպի դրականը։ Եթե որևէ խնդիրներ ունեիք, վեճեր, ապա այդ ամենը, ինչպես ասում են, դուրս կգա ջրի երես և ամեն ինչ կլուծվի ձեր օգտին։ Եթե ունեք սեփական բիզնես, եթե ունեք օգնականներ, աշխատողներ, ապա կարող է փոխվել կամ գնալ աշխատողներից մեկը կամ երեխայի դայակը, կամ նաև այն մարդն, ով օգնում էր ձեզ տան գործերում և այլն։ Ովքեր որ բուժվում են, հնարավոր է փոխեք դեղահաբերը կամ բժշկին փոխեք, կամ ստանաք բժշկական որևէ փաստաթուղթ, որը ձեզ թույլ կտա բուժվել կամ որևէ առողջական հարցեր լուծել այդ փաստաթղթով։ Եկվորյակներ, դա կլինի ձեր 5-րդ տանը։ Ձեր մոտ փոփոխություններ կլինեն ձեր զգացմունքների հարցում։ Կարող են փոխվել ձեր զգացմունքներն այն մարդու նկատմամբ, ում սիրում եք, համակրում եք և այլն։ Նաև կփոխվի ձեր հարաբերությունների որակը, կանցնեն մեկ այլ փուլ, էտապ։ Կամ եթե դուք չգիտեք, որ ձեր զուգընկերն ամուսնացած է, դա կարող է բացահայտվել և դուք կարող եք բաժանվել կամ ավարտվի ձեր հարաբերությունները։ Նաև կարող է ի հայտ գալ, որ ձեր զուգընկերն ունի երեխա, բայց սա պարտադիր չէ, որ բոլորի մոտ լինի։ Եթե խնդիրներ և կոնֆլիկտներ ունեք ձեր հարազատների և շրջապատի հետ, ապա այդ ամենը կարող է ավարտվել։ Նոր ծանոթություններ են ձեզ սպասվում, բայց դրանք ասես կարմայական կլինեն։ Շատ կարևոր հարաբերություններ են դրանք ձեզ համար լինելու հետագայում։ Եթե այս ընթացքում կզգաք, որ հարաբերություններում խնդիրներ են առաջանում, ապա ոչինչ հարկավոր չի անել։ Խավարումը վերջնական լուծում կտա դրան։ Ովքեր սիրում են վերահսկողության տակ պահել իրենց երեխաներին, ապա փորձեք ազատվել այդ կախվածությունից։
ազատ թողեք ձեր երեխաներին, թողեք թող ապրեն իրենց կյանքով։ Ոմանք կարող են հղիանալ կամ երեխա ունենալ։ Նաև նորություններ կարող եք լսել ձեր երեխաների մասին։ Օրինակ, որ ամուսնանում են, կամ դպրոցից լսեք մանկապարտեզից որևէ բաներ։ Ոմանց երեխան կարող է ավարտել որևէ կուրսեր կամ քննությունները։ Եթե ստեղծագործական աշխատանք եք կատարում, որևէ բաներ եք պատրաստում ձեռքերով, ապա կարող եք ավարտել այն։ Խեցգետիններ, դա կլինի ձեր 4-րդ տանը, եթե ձեր առաջին տունը կամ ասցինդենտը գտնվում են լուսնային նշանում, ապա խավարումը կլինի ձեր 4-րդ տանը։ Ձեզ մոտ փոփոխությունները տեղի կունենան բնակարանի հետ կապված, նաև ընտանիքի հետ կապված հարցերում։ Հնարավոր է նոր տուն գնեք կամ վաճառեք, ինչպես նաև նոր վարձակալության բնակարանի պայմանագրեր պետք է կնքեք։ Շատ կարևոր փոփոխություններ էլ կլինեն նաև ձեր ընտանիքում։ Միգուցե ձեր ընտանիքի անդամներից մեկը որոշի տեղափոխվել, ամուսնանա կամ հակառակը։ Եթե ձեր ընտանիքում ամեն ինչ կայուն է, ապա կարող է և ոչ մի փոփոխություն էլ չլինել։ Միայն կարող է ընտանիքով որևէ կարևոր բան որոշեք։ Միայն այն դեպքում կփոխվի, եթե ձեր հարաբերությունները բաժանման եզրին են։ Հենց այդ ժամանակ կարող է լինել փոփոխություններ։ Եթե դուք վաղուց եք պլանավորել տեղափոխվել օտար երկիր, ապա հիմա կարող եք վերջնական տեղափոխվել։ Ոմանք կարող են նաև օտար երկրում բնակարան գնել կամ ներդրումներ կատարել։ Կարող եք նաև ձեր ծնողների բնակարանի հարցերը լուծել։ 4-րդ տունը դա ավարտի տունն է, և դուք կարող եք որոշել, որ ես այդ տարածքում չեմ ցանկանում ապրել, և ցանկանում եք տեղափոխվել մեկ այլ տարածք կամ հետ գնաք հայրենիք։ Կավարտվի ոմանց մոտ իրենց վերանորոգման աշխատանքները, կամ կգնեք շինանյութեր և կպատրաստվեք արդեն վերջնական վերանորոգման։ Ոմանք ընտանեկան բիզնես կսկսեն կամ կարանձնանաք և առանձին կսկսեք աշխատել այդ բիզնեսից ընտանեկան։ Կարող եք բաժանվել նաև ձեր ծնողներից և գնաք առանձին ապրելու։ Եթե երկար էիք փնտրում բնակարան և չեք կարողանում գտնել, ապա հիմա կկարողանաք այն գտնել։ Կավարտվի նաև այն դատական գործերը, որոնք կապված էին բնակարանի հետ կամ նաև ձեր ծնողների հետ։ Եթե ձեր ընտանիքից որևէ մեկը ուզում է սովորել օտար երկրում, կարող է սկսեք զբաղվել այդ հարցերով կամ վճարումները կատարեք, որպեսզի տեղափոխվի և սովորի։ Խավարումը նաև լուսավորում է, և հավանական է, որ ոմանք իմանան ինչ-որ տեղեկություն ձեր հայրենիքից, ձեր ծնողների մասին կամ հենց ձեր մայրիկի մասին։ Ոմանք կցանկանան ապրել միասին, իրենց սիրելիների հետ։ Ոմանք կարող են սկսել ապրել ընդհանուր հանրակացարանում կամ դուրս գալ հանրակացարանից և առանձին ապրեք։ Ոմանք էլ կցանկանան ամուսնանալ, ընտանիք կազմել կամ կունենաք սեփականության իրավունք։ Եթե մոտ 9 տարի կամ 18 տարի չունեիք ձեր սեփական բնակարանը և սպասում եք, որպեսզի այն ձեռք բերեք, ապա հնարավոր է գնեք ձեր երազած բնակարանը կամ նաև տուն կառուցեք։ Ոմանք էլ կստանան իրավունք օտար երկրում ապրելու, հիմնվելու և բնակարան ձեռք բերելու համար։ Առուսներ, դա կլինի ձեր 3-րդ տանը, ձեզ մոտ փոփոխությունները կարող են լինել ընկերների, նաև հարևանների հետ կապված, տեխնիկայի, տրանսպորտի հետ նույնպես։ Եթե դուք ընկերության մեջ ավելի շատ եք տալիս, քան ստանում, ապա եկել է ժամանակը, որպեսզի ազատվեք այդ պարտականություններից։ Եվ շատ հնարավոր է, որ այլևս չցանկանաք շփվել իրենց հետ։ Դուք կհասկանաք, որ իրենք այդքան էլ լավ չէին տրամադրված ձեր հանդեպ կամ իրենց հետ շփվելուց ձեր ինքնագնահատականներ ընկնում, ինչպես նաև միգուցե կախված էիք իրենց կարծիքներից և կհեռվանաք նման մարդկանցից։ Նույնը նաև ձեր հարևաններից և ընդհանրապես հնարավոր է նաև ձեր քույր եղբորից։ Ոմանք կարող են սկսեն զբաղվել անշարժ գույքի արգուվաճառքով, ոմանք էլ կարող են ժառանգություն ստանալ։ Փորձեք շատ ագրեսիվ չլինել և բուրըն մի արձագանքեք ամեն մանր հարցերին։ Ոմանց երեխաները կսկսեն սովորել և դուք այդ հարցերով կսկսեք զբաղվել։ Նաև կարող է փոխեք ձեր կապի միջոցը, նաև մեքենան, հնարավոր է, որ փոխեք ձեր ճանապարհը, ձեր ուղին։ Նաև միշտ նույն ճանապարհով էիք գնում, հիմա արդեն ուրիշ ճանապարհով գնաք։ Որոշ հարցեր, որոնցից դուք կախման մեջ էիք և ձեր վատ սովորությունները կթողնեք անցյալում։ Ոմանք էլ կհանդիպեն իրենց քույր և եղբորը, ում վաղուց չէին տեսել։ Նաև կարող եք հեռանալ իրենցից և առանձին ապրել, եթե միասին էիք ապրում։
Եթե որևէ բան եք խոստացել, ապա այդ մասին ձեզ կհիշեցնեն։ Ոմանք կարող են սովորել օտար լեզուներ, կամ ավարտեք ձեր ուսումը եւ ստանաք դիպլոմ, սերտիֆիկատ։ Ոմանք էլ կցանկանան իրենց հենց որ դուք ինքներդ դասեր տաք։ Եթե դուք ունեք փոքր բիզնես, ապա այն նույնպես փոփոխության կենթարկվի։ Նաև կարող է ոմանք փաստաթուղթ ստանան, որից հետո կարող են ավելի շատ զարգացնել իրենց գործունեությունը։ Ոմանք կարող են փաստաթղթեր ստանալ կապված վարկի հետ, պարտքերի հետ կապված նաև եւ բանկի հետ կապված։ Այնիշ դուք կանեք, լինի դա ուսում, շրջապատի փոփոխություն, ցանկություններ, ծանոթություններ, այդ ամենը նրա համար է, որպեսզի դուք ավելի շատ գումար աշխատեք, որպեսզի ունենաք ավելի շատ գումարներ։ Փաստաթղթային հարցերը ձեզ համար կլինեն առաջին տեղում, եւ շատ կաշխատեք փաստաթղթերի հետ, կհավաքեք փաստաթղթեր եւ նաեւ կստորագրեք որևէ փաստաթղթեր։ Կույսեր, դա ձեր երկրորդ տունն է, դա ֆինանսի եւ ռեսուրսների տունն է։ Մեր ռեսուրսները դա մեր ժամանակն է, գումարն է, մեր էներգիան եւ մեր հոգեբանական վիճակն է։ Դրա համար հենց այս ոլորտներում տեղի ունենա կարևոր կարմայական փոփոխություններ։ Մարտ ամսին պարզ կլինի, բավարարում է ձեզ այն գումարները, որոնք աշխատում եք թե նաև ձեր եկամուտները, կամ ձեզ ավելի շատ է գումար հարկավոր ապրելու համար։ Դուք պետք է ազատվեք ցանկացած վախերից, որը կապված է գումարների հետ։ Մի վախեցեք մնալ առանց գումարների կամ եկամտի աղբյուրի։ Երբ մարդ ավելի շատ է կախված լինում նյութականից, ավելի շատ է հեռանում դրանից։ Մի վախեցեք փոխել ձեր աշխատանքը, եթե անգամ այն ձեզ դուր էլ չեր գալիս։ Ազատվեք այդ վախերից։ Նաև ազատվեք ֆինանսական կախվածությունից։ Ոմանց կյանքից կգնա նախկին եկամտի աղբյուրը կամ աշխատանքը, որը ձեզ եկամուտներ էր բերում։ Կամ կարող է վերադառնաք այն եկամտի աղբյուրին, որից մի ժամանակ հեռացել էիք։ Ոմանց կյանքում կարող է գնալ այն պահը, որոնց վրա շատ էիք մտածում, շատ էիք դողում, նաև շատ էիք ժամանակ վատնում։ Այս ամիս կցանկանաք փոխել ձեր զգեստապահարանը, ձեր մարմնի վրա որևէ փոփոխություններ կատարել։ Եվ եթե դուք միայնակ եք, ապա հավանական է, որ կգտնեք ձեր երկրորդ կեսին։ Եվ Վեներան ձեզ ցույց կտա, թե ինչի համար է ձեզ հարկավոր երկրորդ եկամտի աղբյուրը։ Որպեսի ձեր մասի մտածեիք, որպեսի ավելի գեղեցկանայիք կամ զբաղվեիք ձեր առողջությամբ։ Ոմանց կյանք կարող է վերադառնալ նախկին սիրելին։ Ովքեր դատական գործընթացներ ունեն, ապա այն պետք է լուծեք, զբաղվեք դրանով։ Կամ եթե շատ կարևոր գնումներ ունեիք անելու, ապա դրանք ավարտին հասցրեք։ Ներդրումներ մի կատարեք, խավարման ընթացքում դա կարող է հաջողակ չլինել։ Եղեք ինքնավստահ և հասկացեք, որ դուք արժանի եք լավագույնին։ Կշերկներ, դա հենց ձեր առաջին տունն է։ Շատ կարևոր է, որևէ անձնական բան ձեզ համար կարմայական փոփոխության կենթարկվի, ինչ որ մի բան, որը որ շատ կարևոր է ձեզ համար, ձեր անձնականի համար։ Ձեզ սպասվում է շատ կարևոր ընտրություն։ Եվ այն որոշումները, որոնք դուք կկայացնեք, կախված կլինի ձեր ապագայի հետ։ Մի վախեցեք հստակ որոշումներ կայացնելուց։ Մի մտածեք նույն տեղում, մի մնացեք, մի վախեցեք սխալվելուց, անորոշ լինելուց վատ բան չկա։ Մի վախեցեք ձեր կյանքում փոփոխություններ անելուց։ Ձեզ մոտ փոփոխություններ կլինեն և անձնական կյանքում, և աշխատանքում։ Մի վախեցեք ցանկացած փոփոխությունից։ Որոշ բաներ կարող են նաև ուշանալ։ Որոշ փոփոխություններ հենց դուք կանեք։ Իսկ եթե դուք կպնեք և չթողնեք դիեզերքին փոփոխություններ անել ձեր կյանքում, և թույլ չտալ այն, ինչ պետք է հեռանա ձեր կյանքից, ապա հետո դա կարող է ավելի ցավոտ լինել ձեզ համար։ Այն, ինչ ձեզ հարկավոր չէ, այն կմնա անցյալում։ Ընդունեք դիեզերքի կողմից նոր կյանքը և բաց թողեք ձեր վախերը։ Վախերը և կորցնելու և փոփոխության։ Ոմանք էլ կարող են իրենց արտաքին տեսքում փոփոխություններ կատարել կամ հագուստի մեջ փոփոխություններ անել։ Այն, ինչ կհեռանա հիմա ձեր կյանքից, ապա դա ձեզ հարկավոր չէր։ Կհեռանա ձեզանից այն, ինչ իր դարն արդեն ապրել էր։ Դա նաև կարող է լինել անձնական հարաբերությունները, կամ որևէ բան կարող է վերադառնալ, բայց կարմայական ձևով, կարմայական տեսքով։ Դա կարող է լինել անցյալից։ Կարող են վերադառնալ նախկին ընկերները, սիրելիները, որպեսզի ինչ-որ հին իրավիճակներ շարունակեն, կամ վերադարձից հետո ձեզ կթողնեն և կգնան հավիտյան ձեր կյանքից։
Դա կարողալին էր, որ կստանան իրենց կարմայական, վերջնական արդյունքը և կգնան։ Կփոխվի նաև ձեր իմիջը, ձեր կարգավիճակը, ձեր տեսքը։ Եվ այդ ձեր արտաքին փոփոխություններն անմիջապես կազդեն ձեր մասնագիտական գործունեության վրա, կամ աշխատանքի վրա, կամ կապված կլինի ձեր առողջության հետ։ Ոմանք կարող են պլաստիկ վիրահատություններ անել, կամ կսկսեք վերականգնել ձեր ուժը, կզբաղվեք ձեր երիտասարդացմամբ։ Ավելի շատ ուշ կունենաք, որպեսի աշխատեք, զբաղվեք ձեր գործունեությամբ, կամ կսկսեք առողջ ապրելակերպ վարել, որն էլ ձեզ հավելյալ էներգիա կտա, որպեսի ավելի լավ աշխատեք։ Եթե նաև փոխեք ձեր արտաքինը, դա ձեզ ավելի շատ վստահություն կտա։ Խավարումը ձեր նշանում, ձեր առաջին տանը, դա ձեզ համար շատ կարևոր և կարմայական փոփոխություն է բոլոր ոլորտներում։ Եվ դա կարող է ազդել կյանքի ցանկացած ոլորտին։ Կարիճներ, դա կլինի ձեր 12-րդ տանը։ Դա ավարտի, գաղտնիքի, արտագաղթի, հեռավոր երկրների տունն է։ Եթե ձեր կյանքում գաղտնի հարաբերություններ կան, որը դուք թաքցնում եք, ապա կամ դուք կբացահայտեք այն, կամ կհեռանաք և վերջ կտաք այդ հարաբերություններին։ Եթե ձեր աշխատանքը կապված էր որոշ պարտականությունների հիման վրա կամ ձեր ժամանակավոր էին ընդունել աշխատանքի, ապա կարող է ավարտվել այդ աշխատանքը, և դուք կազատվեք որոշ պարտավորություններից։ Նաև եթե դուք պատվերով էիք աշխատում, ապա դա էլ կարող է ավարտվել։ Ոմանք կարող է սկսեն կարդալ, գիտելիքներ ձեռք բերել, նաև կարող է հետաքրքրել ձեզը, ձեր կյանքը, ձեր առաքելությունը։ Եվ ովքեր ցանկանում են տեղափոխվել մեկ այլ երկիր, ապա կմոռանաք անցյալ կյանքը և կապրեք այդ նոր երկրում, նոր կյանքով։ Եթե անգամ չեք էլ ուզում տեղափոխվել, մեկ է, կսկսեք նոր կյանք, կփակեք անցյալի էջը և կապրեք նորովին։ Շատ էներգիա կունենաք, ավելի շատ կաշխատեք, ավելի քրտնաջան։ Հավանական է նաև, որ ձեր ծնողներից որևէ մեկն արտագաղթի։ Կարող է նաև սկսեք խնամել որևէ մեկին, կամ ծնողներից որևէ մեկին տանեք բժշկական զննման։ Ոմանք կարող են վաճառել իրենց բնակարանը, որպեսզի գնեք, նաև որպեսզի գնաք օտար երկիր։ Նաև կարող եք կամ գնալ ձեր ծնողների հետ ապրելու, կամ կառանձնանաք ձեր ծնողներից։ Կարող եք որևէ գաղտնիքի մնալ, կապված ձեր հարազատների հետ, կամ նաև տոհմի, ինչ-որ մի գաղտնիք կարող է բացահայտվել։ Ոմանք էլ կիմանան, որ հղի են, կամ ձեր հարազատն է հղի, կամ երեխա ունեցել և մի գուցե թաքուն, օտար երկրում։ Դրականորեն դա կարող է լինել, որ որևէ իրեր կգնեք, կամ ինչ-որ բաներ կանեք շատ թաքուն։ Դեռևս ոչ ոքին չեք ասի, իսկ մյուս կողմից դա կարող է լինել տանջանք, կորուստ, եթե իհարկե կարմայական իրավիճակը կլինի բացասական տեսանկյունից։ Ամեն մարդ գիտի, թե նա ինչպես է ապրել։ Կցանկանաք միայնակ մնալ, մարդկանցից կտրվել։ Եթե դուք սովորում եք, ուրեմն կմեկուսանաք, նաև կարող է, որպեսի սովորեք։ Հատկապես, եթե դա կապված է բժշկության, գաղտնի գիտության և հոգեբանության հետ։ Ոմանց մոտ կարող է սկսվել կամ արկա է և նաև կավարտվի որևէ դատական գործընթաց, կապված անշարժ գույքի հետ։ Այդ ամենը, ինչը ես ասացի, դա կարող է ձեզ ոգեշնչել ձեր երեխաները, որպեսի իրենց համար անեք, օրինակ բնակարանը վաճառեք կամ տեղափոխվեք մեկ այլ երկիր, որպեսի նա սովորի։ Ոմանք կարող է թաքուն սիրային հարաբերություններ սկսեն, կամ ձեր հոբին դարձնեք ձեզ համար բիզնես, բայց էլի թաքուն պահեք։ Լավ ժամանակ է, որպեսի ազատվեք վատ սովորություններից, եթե դրանք առկա են։ Կցանկանաք ազատվել ամեն հնությունից, մաքրեք ձեզ, ձեր մարմինը, նաև հոգեբանական տրավմաները։ Ոմանք կցանկանան թողնել աշխատանքը և տեղափոխվել մեկ այլ երկիր կամ մեկ այլ վայր։ Ոմանք էլ կգնան հանգստանալու կամ արձակուրդ կվերցնեք։ Շնորհակալ եղեք ձեր ապրած կյանքի համար, թողեք անցյալը և ապրեք նոր կյանքով, և ուղեք ձեր անցյալի սխալները, ներեք և ձեզ և դիմացինին իր սխալների համար։ Անխեղնավորներ, դա ձեր 11-րդ տունն է։ Ովքեր որևէ արդյունքների են սպասում, ապա դուք այն կստանաք։ Դուք նաև կստանաք ձեր ընտանիքի և ձեր շրջապատի մեծերի աջակցությունը։ Ձեր աշխատավայրում գոհ կլինեն ձեզանից։ Որոշ դատական գործեր կարող են ավարտվել։ Այնպիսի պահեր կգան ձեր կյանք, որոնց չեք սպասում։
կստանաք այն, ինչին երկար եք սպասել եւ ինչին արժանի եք։ Հարկավոր չէ փորձել լինել լավագույնը մարդկանց միջով, այլ պարզապես եղեք դուք ձեզանով։ Արեք այն, ինչ ձեզ դուր է գալիս։ Գնացեք ձեր երազանքների հետևից եւ մի փորձեք անել այնպես, ինչպես հարմարավետ է ուրիշներին։ Գտեք ձեր նպատակը եւ գնացեք դեպի դա։ Ձեր շրջապատում կարող են նաեւ երեխաներ ծնվել։ Ոմանք կմտածեն աշխատել այդ կոլեկտիվում, թե հեռանալ։ Կամ կմտածեք, թե ինչ դեր եմ խաղում ես այդ կոլեկտիվում։ Ոմանք կարող են սկսել գումար աշխատել ինտերնետի միջոցով կամ ծրագրավորմամբ եւ համակարգչի հետ կապված ցանկացած աշխատանքով։ Ուղղակի գաղտնիք բացահայտվել ձեր ընկերների հետ կապված։ Ովքեր ցանկանում են երրորդ անգամ ամուսնանալ, ապա հնարավոր է այդ թեմայում որևէ հարց պարզ դառնա։ Ոմանք կարող են սկսել իրենց ծնողների հետ աշխատել, օրինակ սոցցանցերով կամ որևէ խմբում, եւ ներկայացնել ձեր ապրանքները։ Ոմանք էլ կծանոթացնեն իրենց ընկերներին իրենց ծնողների հետ։ Ձեր ընկերները կամ ընկերուհին կարող են տեղափոխվել մեկ այլ տեղ։ Ձեր օֆիսը կարող է տեղափոխվել մեկ այլ վայր կամ խանութը, որտեղ որ դուք աշխատում եք։ Ոմանք կարող են նոր առաջադրանք ստանան կապված հասարակության հետ։ Ձեր ընկերներից մեկը կարող է տեղափոխվել ժամանակավոր եւ ապրել ձեր հետ։ Ձեր տանը կամ դուք կարող եք տեղափոխվել իրենց տուն եւ ապրել որոշ ժամանակ այնտեղ։ Կամ կարող է օգնեք որևէ մեկին եւ բերեք ձեր տուն, որոշ ժամանակ մնա ձեզ հետ։ Ոմանց կարող է անհանգստացնել քաղաքական հարցերը, հայրենիքի հետ կապված հարցերը նույնպես։ Այս եղջյուրներ, դա ձեր 10-րդ տունն է։ Դա կապված է պետական հիմնարկությունների, օրենքի ներկայացուցիչների, աշխատանքի, տնօրենի, ձեր աշխատավայրի, ձեր նպատակների, կառուցման, արդյունքների եւ կարգավիճակի հետ։ Եվ հենց այս ոլորտներում կլինեն պարզություններ, ավարտ եւ փոփոխություններ։ Դուք կարող եք ստանալ այնպիսի փաստաթուղթ, որը կարող է մատնանշել ձեր կարգավիճակը։ Փորձեք ներել ձեր հայրիկին կամ տոհմի մեծերին։ Եթե ձեր աշխատավայրում ձեր տնօրենը խիստ է կամ ձեր հայրն է խիստ, ապա չպետք է իրենց կողմից արված յուրաքանչյուր բառին սուր արձագանքեք։ Լուսնային խավարումը ձեր աշխատանքում կլինի փորձարկման ժամանակ։ Սա ցույց կտա, թե որքան գիտելիք ունեք։ Որոշ հարցեր կարող են նաև ուշանալ։ Բայց մի հուսահատվեք, քանի որ լինում են պահեր, երբ մեր պլանով չի ընթանում այն ամենը, ինչ որ մենք ցանկանում ենք։ Դուք պետք է հասկանաք, որ այն նպատակները, որին ուզում եք հասնել, դա հենց ձեզ է հարկավոր, այլ ոչ թե որ դրանք պարզապես ցուցադրեք մարդկանց։ Դուք այս ընթացքում կստանաք այն, ինչին արժանի եք։ Ոմանք կարող է հեղինակություն ձեռք բերեն, ձեզ սկսեն շատ հարգել։ Ոմանք էլ կարող են մեծ գնումներ կատարել, սեփական տուն գնել կամ նաև մեքենա։ Ձեր ընտանիքում կարող է որևէ շատ կարևոր իրադարձություններ լինել, կամ դուք ամուսնանաք, կամ ձեր ընտանիքից որևիցե մեկը, կամ նաև կարող լինել մեկ այլ իրադարձություն։ Կարող եք ձևակերպել որևէ փաստաթուղթ կապված գործընկերության հետ։ Նաև նման փաստաթուղթ կարող եք կազմել ձեր սիրելիի հետ, օրինակ ամուսնական պայմանագիր, կամ գնաք ԶԱԳՍ եւ պայմանավորվեք։ Եթե խնդիրներ կառաջանան մեկ այլ մարդկանց հետ, հնարավոր է այդ հարցը տանեք դատական դաշտ եւ այնտեղ լուծեք ձեր հարցերը։ Դա այս պահի խնդիր չէ, դա շատ վաղուց է եղել, եւ այդ գործը կարող եք լուծել միայն դատական կարգով։ Միգուցե եւ ավարտվի որևէ դատական գործընթաց, որը տևում էր բավականին երկար ժամանակ եւ չէր ավարտվում։ Եթե գործնական կամ սիրային հարաբերությունները ոչ մի տեղ չէին տանում, անիմաստ էր ամեն ինչ, այդ հարցում վերջնական որոշում կկայացնեք։ Եթե ցանկանում եք վերանորոգում անել, ապա վերջնական կորոշեք, որ այո, մենք որոշել ենք անել վերանորոգում եւ կպատրաստվեք դրան։ Ոմանք կգրանցեն իրենց անշարժ գույքը կամ ավելացված հատվածը։ Ձեր հոսներ, դա ձեր 9-րդ տունն է, դա օտար երկրների հեղինակության, ուսման, դատական գործերի եւ գովազների հետ կապված։ Եվ այս ոլորտներում կլինեն փոփոխություններ կամ նաեւ ավարտ։ Այս խավարումը ձեզ կտա տեղափոխություն։ Դուք կսկսեք հմտություններ եւ գիտելիքներ ավելացնել ձեր ներուժին։ Եվ շատ հավանական է, որ սկսեք հաճախել որևէ դասընթացների։ Ոմանք կարող են վիզա ստանալ, որպեսզի կարողանաք տեղափոխվել
մեկալ երկիր կամ կաղանակ ճամփորդել։ Ոմանք էլ այնպիսի փաստաթուղթ, որը ձեզ թույլ կտա սովորել մեկ այլ երկրում։ Տարեց մարդիկ կարող է թորնիկներ ունենան, եւ իհարկե ձեր երեխաների մոտ կարող են որոշ կարևոր փոփոխություններ լինել։ Եթե դուք դատական գործընթացներ ունեք, ապա այս ընթացքում նա կավարտվի։ Ոմանց մոտ կարող են դժվարություններ առաջանալ աշխատավայրում, բայց դուք հեշտությամբ դուրս կգաք այդ իրավիճակից։ Դուք կարող եք մեկ այլ տեսանկյունից նայել ձեր կյանքի դերն ու տեղը այս կյանքում։ Ովքեր սովորում էին, ապա կարող է ավարտեք ձեր ուսումը և կստանաք դիպլոմ։ Կարող եք ժառանգության հետ կապված հարցեր ունենալ, դատական գործընթացներ, որոնք որ նաև կավարտվեն։ Ոմանք կարող են որոշել մեծացնել իրենց բնակ տարածքը կամ տեղափոխվել մեկ այլ ավելի մեծ տուն։ Դա կարող է կապված լինել նոր երեխայի ծննդաբերության հետ կամ ընտանիքում որևէ մեկի ամուսնության հետ։ Իսկ ոմանք կարող են երկրորդ անգամ ամուսնանալ։ Ձեր հեղինակությունը կփոխվի։ Հնարավոր է, որ ամուսնանում եք հարգարժան որևէ մեկի հետ և ձեր դիրքը փոխվում է։ Ոմանք իրենց ծնողներին, ընտանիքին կտեղափոխեն մեկ այլ երկիր, կամ ձեր ծնողներին կարող եք տանել թանկարժեք որևէ վայրեր, կամ վիզա տաք, որպեսզի գան և հանգստանան օտար երկրում։ Ոմանց հարկավոր կլինի բժշկական խորհրդատվություն, կամ պետք է սկսեք բուժվել, կամ ձեր ծնողներին եք տանում օտար երկիր բուժման նպատակով։ Կամ ձեր աշխատանքի հետ կապված ձեզ առաջ խաղացում է հարկավոր և դրա համար կարող եք տեղափոխվել օտար երկիր, կամ նաև մեկ այլ քաղաք։ Ոմանք էլ կսկսեն ավելացնել իրենց աշխատանքային հմտությունները։ Կայցելեք սեմինարների նաև կուրսերի։ Կարող են ավարտվել որոշ դատական գործընթացներ։ Ձկներ, դա ձեր 8-րդ տունն է, դա տրանսֆորմացիայի խորքային փոփոխության տունն է։ Դրանք կարմայական փոփոխություններ են, որոնք ճակատագրով են ձեզ տրվելու։ Դուք վերջապես կհասկանաք, թե ինչպես փոխել կամ ավարտել ձեր դժվար իրավիճակը, կամ ֆինանսական հարցերը, կամ ինչպես վերջապես ազատվել պարտքերից, կամ դուք միշտ տալիս եք գումար ու էլի պարտավոր եք տալ։ Այդ հարցերին վերջնական լուծումներ կփնտրեք և կավարտեք։ Դուք պետք է ազատվեք որոշ ֆինանսական կախվածություններից։ Դուք կարող եք կրկին ցանկանաք վերցնել վարկեր և կրկին կախվածության տակ լինել։ Փորձեք ազատվել այդ մտքերից։ Փորձեք ձեր գործընկերների հետ կոնֆլիկտի մեջ չընկնել, քանի որ կկորցնեք ձեր հեղինակությունը։ Դրանից է կարող ստրես առաջանալ։ Ուշադիր նաև եղեք ձեր առողջությանը։ Լուծեք բոլոր ֆինանսական հարցերը, հարկերի և վարկերի հետ կապված։ Որոշեք այն ֆինանսական հարցերը, որոնք կապված են ընդհանուր բյուջեի հետ, թե գործընկերոջ, թե զուգընկերոջ հետ։ Կարող եք սկսել նոր ուսումնական շրջան, հաճախեք որոշ կուրսերի։ Եթե հարցեր ունեք կապված ժառանգության հետ, ապա այն վերջնական կավարտվի։ Նաև կարող է փոխվել ձեր կնոջ կամ ամուսնու ֆինանսական եկամուտները։ Եթե ելույթ եք ունենում, ապա այն լավ կանցնի, ձեր խոսքը ավելի հստակ կլինի, ավելի հեշտ կշփվեք նաև մարդկանց հետ։ Եթե ինտերնետով եք աշխատում կամ որևէ հետազոտական աշխատանք եք կատարում, ապա ձեզ մեծ եկամուտներ են սպասվում։ Ազատվեք այն ամենից, ինչ ավելորդ է ձեր կյանքում, նաև նյութական կախվածությունից։ Այս խավարման ժամանակ այնպիսի իրադարձություններ կլինեն, որ այսպես թե այնպես ստիպված կլինեք առնչվել ֆինանսների հետ։ Եթե դուք ունեք վարկեր, պարտքեր, հիպոտեք, ապա մարտ ամսին շատերը կարող են փակել և ավարտել այդ պարտքերը։ Դուք կորոշեք կախվածության մեջ չգտնվել ուրիշների գումարներից։ Կամ եթե ինչ-որ մեկն էր կախված ձեր ֆինանսներից, ապա դուք կարող եք դրանից հրաժարվել, մերժել ինչ-որ մի բան։ Այս խավարումը կարող է ձեզ բերել շատ մեծ հսկայական գումարներ։ Նաև կարող եք շատ կարևոր գնումներ կատարել, նաև ներդրումներ։ Ոմանց համար այս խավարումը կփակի ձեր ֆինանսական պարտավորությունները կամ կկարողանաք վերցնել վարկ։ Իսկ եթե դուք ունեք սեփական բիզնես, եթե դուք բավականին հաջողակ եք, կանգնած եք ֆինանսապես ամուր ձեր ոտքի վրա, ապա դուք կարող եք ստանալ շատ մեծ գումարներ և ցանկություն կունենաք ներդրումներ կատարել հենց այդ գումարները։ Դուք վերջապես կկարողանաք վճարել ձեր կարմայական պարտքերը և ձեզ ազատ կզգաք։ Եվ դուք կստանաք մեծ գումարներ որպես կարմայական հատուցում։ Նրա համար, որ դուք շատ եք օգնել մարդկանց։
Ոմանք կարող են ժառանգություն ստանալ, մեծ գումարներ կամ նաև բնակարան, որը թանկ կարժենա։ Կարող եք փոխել ձեր մոտեցումը բիզնես նախագծերի հետ կապված։ Այն մարդկանց հանդեպ նաև, ում հետ աշխատում եք և ֆինանսական կապվածություն ունեք։ Ոմանք կարող են սկսեն որևէ մեկի հետ հանդիպել, սկսվի սիրային պատմություն, կամ կցանկանաք հեռվանաք, քանի որ այն ասես ձեզ ոչինչ չի տալիս։ Ձեր հարաբերությունները ձեր հասուն երեխաների հետ եւս կարող է փոխվել, կամ ձեր ծնողների հետ։ Կարող եք ձեր ծնողները գալ ձեզ մոտ ապրելու, կամ դուք կգնաք իրենց մոտ, կամ ձեր ծնողների հետ կտեղափոխվեք մեկ այլ վայր։ Ովքեր ցանկանում են ստեղծել իրենց սեփական բիզնեսը, սկսել իրենց գործը, ապա կարող եք վերջնական սկսել, կամ վերջնական որոշում կկայացնեք, որ ուզում եք սկսել ձեր սեփական գործունեությունը։ Եթե դուք գտնվում եք սիրային երանգյունում, ապա այդ իրավիճակը ևս կփոխվի։ Ոմանց կհետաքրքրի մոգությունը, էզոտերիկան, գաղտնի գիտությունը։ Իսկ ովքեր ցանկանում են սովորել տարո, մոգություն կամ էզոտերիկա, ապա կարող եք սկսել այս խավարումից հետո։ Եվ դա կարող է ձեզ հետագայում գումար բերել, չնայած էզոտերիկան ավելի շատ մարդկանց օգնելու համար է, քան գումար վաստակելու համար։ Այսքանը սիրելիներս, թող այս խավարումը բերի միայն լավագույն փոփոխությունները ձեր կյանքում։